Գագաթնաժողովը, այն երկու գագաթնաժողովները, որ եղան, շատ կարևոր էին Հայաստանի համար։ Այն առումով, որ դա փոքր երկիր ենք մենք, եւ մեր երկրի ճանաչելիությունը աշխարհում բարձրացնում է։ Դա փոքր երկրի համար կարևոր է։ Կարևոր է նաև այն առումով, որ ցույց տրվեց մեկ անգամ եւս, որ Հայաստանը, չնայած փոքր երկիր է, բայց գտնվում է մի այնպիսի տարածաշրջանում, Հարավային Կովկասում, որը սկսում է հետաքրքրություն առաջացնել աշխարհում, մասնավորապես Եվրոպայի մոտ։ Այնպես որ այս առումով էլ կարևոր էր։ Եվ գիտեք, կազմակերպվածության մակարդակը ինձ ուղղակի զարմացրեց։ Շատ բարձր էր, շատ բարձր էր եւ մեծ փորձառություն է դա մեր երկրի համար։ Ոնց կարողանալ այդպիսի մեծ թվով հյուրեր ընդունել շատ բարձր մակարդակով։ Եվ նաև ես մասնակցեցի Երևան դիալոգի աշխատանքներին, ուղղակի հետաքրքիր էր, գիտեք, տարբեր տեսակետներ լսելը այն մարդկանց կողմից, որոնք ուղղակիորեն ներգրաված են քաղաքական գործընթացներում, եւ նաև իհարկե փորձագետների։ Այնպես որ հետաքրքիր էր, կարևոր էր եւ հիշվող միջոցառում էր դա։